Ողջույն։ Շիրակի հանրային հեռուստաընկերության եթերում հերթական օրագիրն է դեպի ռադիոտանող նախագծի մասին։ Անցնող օրերի ընթացքում մեր օրագրերը պատմեցին նախագծի 4-րդ փուլի մասին։ Մենք հասցրել ենք ձեզ ներկայացնել 102.5-ի լավագույն տասնյակի մասնակիցներից մեծ մասին։ Սա վերջին օրագիրն է 4-րդ փուլից։ Եվս 2 օր եւ միասին կամփոփենք 4-րդ փուլի արդյունքները։ Մասնակիցների տեսաձայնագրությունները ժյուրիի անդամներն արդեն ստացել են, իսկ թե ինչ որոշում են կայացրել եւ ովքեր են հաջորդ փուլ անցած 5 մասնակիցները, կպարզենք միասին Կիրակի 3-օյան 7-ին։ Հիշեցնենք, որ ինչպես նախորդ, այնպես էլ այս փուլի ընթացքում ժյուրիի անդամները մեր մասնակիցներին հետևել եւ գնահատել են օնլայն ռադիոձայն, ուղախոսություն, առոգանություն եւ բանավոր հաղորդակցման հմտություններ։ Մրցութային այս 4 փուլերն հաղթահարած մասնակիցները նախագծի վերջին փուլում կպայքարեն ժյուրիի վերջնական 2.5 միավորի համար։ Բայց մինչ այդ նախագծի մրցութային տաղավարից Գիմի Գալստյանն ու Սյուզաննա Պետրոսյանն են պատմում համացանցի բացակայության մասին։ 4-րդ փուլ. Բանավոր հաղորդակցման հմտություններ։ This for lonely walls have changed the way I feel. The way I feel. I'm standing still. Hey, nothing else matters now, you're not here. So where are you? I've been calling you. I'm missing you. Ողջույն, ես Գիմի Գալստյանն եմ, իսկ Շիրակի հանրային հեռուստաընկերության եթերում 102.5 երաժշտական հեռուստանախագիծն է։ Այսօրվա մեր եթերը սակայն տարբերվելու է մնացած բոլոր եթերներից։ Այսօր համաշխարհային հիթերի քննարկման փոխարեն մենք փորձելու ենք պատկերացնել մեր անցկացրած 1 օրն առանց ինտերնետի։ Արդյոք կկարողանանք անցկացնել 1 օր առանց ինտերնետի, այն էլ 21-րդ դարում, երբ մեկնիկի ընդամենը 1 շարժումով հնարավոր է գտնել ամեն բան։ Իհարկե կկարողանաք։ Կկարողանաք, եթե իրոք սիրում եւ գնահատում եք ձեր ընտանիքը, ձեր հարազատներին, ձեր ծնողներին, չէ՞ որ համացանցում ինչ որ գրառումներ անելու փոխարեն կարող եք վայելել ձեր ծնողների շուրթերից հնչած յուրաքանչյուր բառ։ Կարող եք տեսնել, թե ինչպես է մեծանում ձեր երեխան, չէ՞ որ հետո կարող է շատ ուշ լինել։ Իհարկե կկարողանաք։ Կկարողանաք, եթե ունեք ընտանի կենթանի, որին իրոք անկեղծ եւ անչափ սիրում եք, չէ՞ որ դուք շատ լավ գիտեք, թե ինչքան կարճ են նրանք ապրում։ Վերջապես կկարողանաք գնալ օպերա, թատրոն, կինո։ Վերջապես համացանցի օգնությամբ տնային աշխատանքներ կատարելու փոխարեն կկարողանաք գնալ գրադարան, վերցնել գիրքը, զգալ գիրքը, շնչել գիրքը։ Վիրտուալ շփման փոխարեն կսովորեք միմյանց աչքերի մեջ նայելով խոսել, կսովորեք զգալ յուրաքանչյուր բառի եւ տարի ջերմությունը, կսովորեք անկեղծ լինել։ Ի վերջո, եկեք հիշենք մեր մանկությունը, որտեղ տեղ չկար ինտերնետի եւ համակարգչային խաղերի համար։ Եկեք հիշենք մեր բադերն ու որսորդը՝ պահ մտոցին, ցելան, օբան։ Ես գիտեմ, որ ինտերնետը յուրաքանչյուրի սկյանքում հսկայական դեր ունի։ Ես գիտեմ, որ երբեմն այն չափազանց շատ է օգնում, բայց շատ եւ շատ կարեւոր բաների կողքին այն ընդամենը չնչին մանրուք է։ Վաղը 102.5-ի տաղավարում ամեն բան իր բնականոն ընթացքին է անցնելու։ Բոլորը իրենց տեղերում են լինելու։ Վաղը քննարկելու ենք մեծություն Ray Charles-ի ստեղծագործությունները։ Նախագիծը կրկին երաժշտական ֆորմատով է հանդես գալու, բայց ես հույսով եմ, որ այսօրվա իմ արտասովոր եւ շեղված եթերով կարողացա ձեզ մոտ ինչ-որ բան թողնել։ Ձեզ հետ ինչպես միշտ Գիմի Գալստյանն էր եւ Շիրակի հանրային հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք 102.5 երաժշտական հեռուստանախագիծը։ Առայժմ։ Շիրակ հանրային հեռուստաընկերության եթերում 102.5 մետր նախագիծն է, կամ պարզապես ճանապարհ դեպի ռադիո։ Այսօրվա մեր քննարկման թեման համացանցն է։ Համացանց՝ 21-րդ դարի հիվանդություն, որով տարապում են թե մեծերը եւ թե փոքրերը։ Համացանցում մենք կարող ենք փնտրել եւ գտնել ամեն ինչ, այնինչ մեզ անհրաժեշտ է, անկամ այն ամենը, ինչի կարիքը պարզապես չկա։ Բայց եկեք մի պահ մոռանանք համացանցի մասին եւ վերադառնանք իրականություն։ Իրական կյանք, որտեղ ամեն ինչ ուրիշ է, ավելի զվարճալի, հետաքրքիր եւ ավելի իրական։ Մեր հայկական հին սովետական հանրագիտարաններին եկել են փոխարինելու Վիկիպեդիան եւ Google-ը։ Նոթատետրենին, որտեղ մենք նշում ենք սիրելի ընկերների ծննդյան օրերը, Facebook-յան ծանոթությունները եւ նամակներին էլեկտրոնային հասցեները։ Դեռևս աշխարհի 4 կողմերում ապրում են այնպիսի մարդիկ, ում կյանքն ու մանկությունը անցկացվել է առանց համացանցի։ Մանկություն, որտեղ գլխավորը ոչ թե միշտ օնլայն կամ հասանելի լինելն էր, այլ պարզապես ժամանակին բակիչնելը։ Եվ կյանք, որտեղ ընկերների քանակ ավելի իրական էր,
քան համացանցում, բայց եկեք նաև չմոռանանք համացանցի դրական կողմերը ևս. Շփում հարազատների, ընկերների հետ, ում չեն կարող տեսնել առօրյայում. Նոր ծանոթություններ, ֆիլմեր, երաժշտություն, նորություններ շոու-բիզնեսից, առևտուր եւ այլն. Համացանցը մեզ հնարավորություն է ընձեռում լինել աշխարհում առաջինը տեղեկացվածությամբ։ Կարող ենք մենք նրա միջոցով սովորել բազմաթիվ լեզուներ, հաճախել օնլայն դասընթացների, ուղարկել նամակներ հաշված վարկյանների ընթացքում եւ այլն։ Բայց կկարողանայիք ապրել մեկ օր առանց համացանցի, գիտնականները փորձեր են անցկացրել։ Թիրախը եղել են 16-ից 25 տարեկան անձիկ, և 90%-ից ավելի պատասխանել է ոչ։ Առանց համացանցի մարդիկ միմյանց հետ ավելի շատ կշփվեին, բարձրացնելով միջանձային հարաբերությունների որակները։ Չէին բարձրաձայնի որտեղ են եղել, ինչ են կերել, չէին մրցի միմյանց հետ հավանումների և մեկնաբանությունների քանակով, այլ կփորձեին արժևորել ամեն մի պահը։ Ուստի սովորենք ճիշտ օգտագործել համացանցը։ Շնորհակալություն, այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Ձեզ հետ էր Սյուզաննա Պետրոսյանը, կհանդիպենք։ Ինչպես գիտեք, նախապես տրված թեմայի շուրջ բանավոր խոսք կառուցելուց բացի մեր մասնակիցները պատասխանել են նաև անակնկալ հարցերի, իսկ թե հատկապես ինչպես հենց հիմա մեր եթերում։ Պատկերացրեք, որ ձեզ լսում են զենք արտադրող գերտերությունների ղեկավարները, ինչ կասեք նրանց։ Ես խոր կտամ դադարեցնել զենք արտադրելը, որովհետև ես չեմ ուզում, որ աշխարհում պատերազմներ լինեն, ես չեմ ուզում, որ մարդիկ ուղղակիորեն իրար սպանեն կամ իրար վնասել ուզենան, ուղղակի կուզեմ, որ աշխարհ ավելի մաքուր լինի, իսկ նրանք զենք արտադրելով նպաստում են, որ աշխարհը այդպիսին չլինի։ Ձեզ շատ եմ խնդրում, որ փորձեք ինչ-որ կերպ այս հարցը լուծել և զենք տրամադրել միայն պատերազմող պետություններին, երբ դա իրոք անհրաժեշտ կլինի։ Եթե ինձ լսեին զենք արտադրող ընկերությունները, ես կփոխանցեի նրանց, որ վերջտան իրենց գործունեությանը, կփորձեի բերել մեր հենց մեր Հայաստանի օրինակը ու բացատրել, թե ինչքան մայրեր մնացին առանց որդիների, ինչքան կանայք մնացին այրի, մարեցին նրանց ընտանիքի ճրագները, կփորձեի բերել բազմաթիվ այլ երկրների օրինակներ, թե ինչպիսի աղետալի վիճակ է տիրում պատերազմներից հետո ու այդ ամենը սոսկ փողերի, սոսկ տարածքների համար, որ գնեն նրանց զենքերը, փորձեն վաճառել, բայց չէ որ դրանում չէ մեր կյանքի նպատակը։ Մի պապ ենթադրենք, որ անակնկալ մեծ գումար եք շահել, և այն ծախսելու համար ունեք մեկ օր ժամանակ, ինչպես կվարվեք այդ գումարի հետ։ Ես վերջապես ստացա իմ ամենաթանկալի հարցը, քանի որ ես անչափ սիրում եմ կենթանիներին, ինքս տանը ունեմ կենթանի ու բակում նույնպես մի 4 հատ կատու եմ պահում, դասի գնալուց անպայման կերակրում եմ բոլոր շներին, բոլոր կատուներին, բնականաբար ես մի մեծ կացարան կբացեի, հսկայական կացարան, շատ-շատ ուտելիքներով կենթանիների համար ու մեծ հույսեր ունեմ, որ աշխարհում էլ երբեք, լավ, աշխարհում չասեմ, գոնե Հայաստանում ասեմ, հույս կունենամ, որ Հայաստանում երբեք չենք տեսնի սպանված, թափառող, կատաղած կամ սոված կենթանու, մեծ հույսեր ունեմ, որ բախտ կվիճակվի և մի օր կամ կկարողանամ աշխատել այդքան մեծ գումար կամ էլ կշահեմ գործս իրականացնելու համար։ Մեկ օր, անկեղծ կլինեմ, գումարի մեծ մասը կտամ ընտանիքիս, որպեսզի կառավարեն ինչպես որ ուզում եմ, որովհետև այսքան տարի պահել ու պահպանել են ինձ իրենց աչքի լույսի պես ու մնացած մասն էլ կտայ բանակի կառուցաշինությանը, նրա զարգացմանը, որ հետ չմնանք Ադրբեջանից և ճիշտ պահին կարողանանք պատրաստ լինել, որ եթե հակահարված է տան անսպասելի, այդքան կորուստներ ու զոհեր չտանք, ինչքան որ տվեցինք ապրիլյան պատերազմի օրերին։ Ինչ շենքերի արտաների ու մշակութային կառույցների եք հանդիպում Գյումրու արվեստների ակադեմիայից մինչև Վարդանանց հրապարակ ճանապարհին։ Ես մի փոքր կշեղվեմ ու կկենտրոնանամ ամենակարևոր բանի վրա, որը որ ինձ համար անչափ հոգեհարազատ է։ Ես կուզեմ առանձնացնել Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնը ու կուզեմ մի փոքրիկ պատմություն պատմել։ 12 տարեկան է, երբ որ ընդունվեցի դեղցանիկ մանկապատանական համույթ, որը ինձ համար ես չեմ կարող բարերով ասել, թե ինչ է իրենց ներկայացնում, ու հենց դեղցանիկն էր, որ ինձ հնարավորություն տվեց հանդես գալ Վարդան Աճեմյանի բեմում, ու դրա համար թատրոնը ինձ համար մի ուրիշ աշխարհ է, և ես հենց այն ուզեցի առանձնացնել, թատրոնի բեմը, թատրոնի շունչը, թատրոնի հարկերը, չգիտեմ, ամեն ինչ հին է, ամեն ինչ հիշեցնում է մեր մեծերին, մեր դերասաններին, նաև կուզեի առանձնացնել հենց Կիրովը, ինչպես մենք ենք ասում,
որովհետև այնտեղի հետ կապված եւս շատ լավ հիշողություններ կան, երբ դեռ փոքրիկ էինք ու միշտ ծնողներն էին տանում դասի տուն կամ բերում էին դասի ու լինում էին այն եզակի օրերը, երբ դու ընկերներից հետ կարող էիր դուրս գալ եւ այդ փողոցով քայլեր, ինչեր ասես, որ չեն կանում եւ ինչ ինչեր ասես, որ չեն պատահում մեզ հետ, կարելի է այդպես ասել, բայց նաև ուզում եմ ասել, որ Գյումրին անչափ գեղեցիկ է իր ճարտարապետությամբ, իր շինություններով, քաղաքապետարանի շենքը նույնպես ճիշտ է, այն նորաձև է համեմատած մյուս շենքերի, բայց այն ևս քաղաքին երանգ է տալիս, քաղաքին գույն է տալիս, քաղաքի ներողություն ռուսերեն արտահայտությանս համար, քաղաքի Իզյումինկան կարող ենք ասել։ Առաջինը հենց արվեստների ակադեմիան կտեսնեի, որովհետև շատ հետաքրքիր միջավայր է, կոլորիտ է, որտեղ ամեն ոք փորձում է տարբեր լինել, այդ դերասան, թե դերասանները, թե նկարիչները, թե պարուհիներն ու պարողները։ Հաջորդը կտեսնեի թատրոնը, որը քաղաքի կենտրոնն է, կարող եմ ասել, քաղաքի սիրտն է հանդիսանում։ Կտեսնեի Սայաթ Նովայի ճեմասրահը, որտեղ բազմաթիվ մարդիկ են գտնվում համեմատած քաղաքի մյուս ծայրամասերի հետ, կտեսնեի հենց քաղաքապետարանը, կկանգնեի հրապարակի մեջ տեղում ու կնայեի այդ գեղեցիկ պատկերին, թե ինչպես է երկու կողմս պաշտպանում եկեղեցիները, յոթ վերքն ու ամենափրկիչը։ Եվ այսպես նախագծի 4-րդ փուլը եւս ավարտված է։ Արջևում արդյունքների ամփոփումն է։ Կիրակի 3-օյան 7-ին միասին կպարզենք, թե ովքեր կարողացան անցնել մրցութային ճանապարհն ու հասնել հաղթական 100 մետրին։ Ամենադրամատիկ օրագրին մեր եթերում սպասեք Կիրակի 3-օյան 7-ին։ Առայժմ։